մեզանից ցանկացած մարդ երկրագնդի վրա ամենաբարեկեցիկ, առողջ, չգիտեմ, ապահովված, կայուն կյանք ունեցող մարդը կարող է ունենալ հոգեկան խանգարում։ Որն է այդ սահմանագիծը։ Այո, դժվար է զանազանել, բայց դուք կարող եք, դուք մասնակիցն եք։ Հետ, երբ որ մենք ունենք հոգեկան խանգարում, մեր սոցիալական ադապտացիայի ակտիվ դերի վրա սա այս կամ այն կերպով անդրադառնալու է։ Անտեսել ժառանգական կապը եւ ասել, որ հոգեկան խանգարումները ոչ մի կապ չունեն ժառանգականության հետ, միանշանակ չի լինի, բայց նաեւ չի լինի լիովին կապել։ Շատ հաճախ պացիենտը իմ մոտ գալիս է, եւ երբ որ մենք ուզում ենք գտնել, հա, առաջին էպիզոդը իր հիվանդության, երբ է հիվանդությունը սկսել, կորստից, ստրեսից, վթարից, վատ լուրից, այս են գործոններն են, որոնք տրիգերներ են, խթաններ են, որոնք բացում են։ Եվ այսօր ամենաընդունված մոդելը, դա, հա, բիոպսիխոսոցիալն է մոդել, որ կա ուղեղի որոշակի խնդիրներ, կա ժառանգականություն, կա սոցիալական ֆակտոր, այդ ստրեսները, մյուսները եւ անձնային մասը, որ մի իրավիճակում, հա, ասենք, երկու մի ընտանիքում ապրող մարդիկ են։ Երկուսը նույն ստրեսին տրվում են, ժառանգականությունը քիչ թե շատ մոտ է, բայց մեկի մոտ հիվանդություն առաջանում է, մյուսը կարողանում է ճիշտ ձևի հակազդել եւ իր մոտ չի առաջանում այդ խնդիրը։ Նախկինում կար մի մոտեցում սովետական, այսպես ասած, դբրոց հոգեբուժության, ասում են՝ դու ունես հոգեկան խանգարում X եւ դու մի ունեցի ժառանգ, դու մի ունեցի երեխա, դա սխալ մոտեցում է, ոչ ոք ինչ չի կարող, ընդհուպ պացիենտի ծնողը ինչ չի կարող զանգի եւ ասի, ասա, ախտորոշումը, բուժումները, հիվանդության ընթացքը, պրոգնոզը եւ այլն։ Սա գախնի ինֆորմացիա, այդ ինֆորմացիան տրվում է միայն պացիենտի համաձայնությամբ։ Մարդը ասել է, ընդունում եմ, սիրում եմ եւ շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում այս քայլին, ինքը հարգանքա նաև ցուցաբերում, հարգանք ազգում ինքայլի առաջ, որ իմ հետ եղավ պարս, ճիշտ, անկեղծ։ Եվ եթե մարդ սիրում է եւ ունի սեր, ինքը ընդունում է դա, եւ ընդունում է մարդուն նենց, ոնց որ ինքը կա։ Ինձ զանգարում են, ասում են, պացիենտը արդեն 5-րդ, 6-րդ օրնա ջուր չի խմում, ելնելով իր հոգեկան խանգարումից։ Ես բացատրում եմ, ասում եմ, որ սա արդեն կյանքին վտանգ սպառնացող սիտուացիա, բայց հարազատ ասում եմ, մեկ այս չեմ ուզում ինքը պարքի հոգեբուժական հիմնարկ։ Մենք ունենք նման սինթետիկ, բավականին հոգեկան առողջության վրա բացասական ազդեցություն ունեցող թմրանյութերի ավելի մատչելի ձեռքբերելու հնարավորություններ։ Բազմաթիվ երիտասարդներ ենք բարբերաբար ունենում այդ սինթետիկ նարկոտիկների թմրանյութերի ժամանակ, ասեմ ձեզ, որ շատ դեպքեր կան, որ բուժումը լինում անարդյունավետ եւ իհայտ են գալի անձի փոփոխություններ, հետագայում մարդ կարող դառնա քրոնիկական հոգեկան խանգարում ունեցող անձ։ Ցավով եմ այս մասին նշում, որ կա որոշակի հակում, որ կանանց թիվն է առաջանում, թմրանյութեր օգտագործող կանանց, նարկոկախվածություն ունեցող կանանց թիվը, որը բնորոշ չի եղել մեր հանրությանը վերջին, ասենք, տասնամյակներում, կանանց ալկոհոլիզմը, հա, այդ թմրանյութերի օգտագործումը աստիճանաբար աճ է ապրում։ Ողջույն։ Յուրաքանչյուրիս կյանքն էլ նման է ժապավենի, այն էլ ոլորվող։ Ունի նաև լավ շրջաններ, հանգիստ, խաղաղ, երջանիկ, ինչպես սիրում ենք անվանել, կան նաև եւ հատվածներ, որտեղ դժվարություններ ունենք։ Դժվարություններ, ապրումներ ունեն մենք բոլորս, յուրաքանչյուրս յուրովի ենք դա վերապրում, բայց կարևոր է դա կարողանալ հաղթահարել։ Որոշ մարդիկ կարողանում են դա հաղթահարել, որոշ մարդիկ էլ ոչ։ Եվ կա արտահայտություն, որը հաճախ ենք լսում, խենթանալ կարելի է։ Ուրեմն որն է այս սահմանագիծը, երբ խենթ ենք կամ խենթ չենք։ Այսօր այս մասին ենք խոսելու հոգեբուժ Վահան Սիմոնյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սիմոնյան, յուրաքանչյուր մարդ ցանկացած պահի կախված իրավիճակներից կարող է եւ խենթանալ, դա այդպես է։ Նախ եկեք խենթանալ բառը մի հատ բացատրենք։ Ես ձեր հետ համաձայն եմ, որ մեզանից ցանկացած մարդ երկրագնդի վրա ամենաբարեկեցիկ, առողջ, չգիտեմ, ապահովված, կայուն կյանք ունեցող մարդը կարող է ունենալ հոգեկան խանգարում։ Չկա մի անձ, որը ապահովագրված է այդ խնդիրը ունենալուց։ Եվ մի քանի տվյալներ ասեմ, համաշխարհային առողջապահության կազմակերպության որոշ տվյալներ կան, որ կյանքի ընթացքում բնակչության 25%-ը, այսինքն ամեն 4-րդ մարդ ունենում է այս կամ այն հոգեկան խանգարումը։ Այստեղ կարող է մտնել մղձավանջը, քնի խանգարումը,
subdepresian, sa voci bart, țaner cronic, ok, ca în hangarul ne rimasi nehos, că nu vezi pat că erați rect aici, are relative. Sunt că ai spus, te ai spus, Marta, că ai închintat, cum e dintani, cum Chiki de musman în tăz, cum aș hața în kintăz, cum arunci fum ai te încnețiune na, martcan ce tofkira ai trantinere une nume. Înșpăs zana zanel ai sahmana gita. Hokebana cane trantire te, ai levas hokebuji caricca. Ievite jamana kint ce dimen hokebanin, miguțe trantire vrea ce arten hokebuji caric une na. Nec mer ierkrum himna canum hokebanele drang voci brisicacan masnaget neren, așa că humanitar masnagituțiunea, iev hokebanele himna canum spavomen hokebanacan caricceaf. Aispes bun hokecan hangarman, bujman pirang cien spavom, aio, ca hoketerapeutic, bagadrice vorom, kiran kira rumen, baiet hokecan hangarum neri ahtoroșman, bujman, întup hokebujuțian masinorens druțian, mesh neșvate zbavme masnaget, ovuni hokebuji vora ca vorom. Iev cani vor hokecan hangarum nere tara bănuiten, men xosum enk te chasem haoravor hazaravor khntirneri masin otev amen hivandutyun uni ir entatipere kan shat mets hivandutyan khmper taranjatel yev ait sahmanagits kashel shat dushvar e ayo iskapes hokebannere nev shat hachakh hokebannere ashghatumen martkants et ovker hokekan arogchutyan et khntir chunen drank zuykeren yepor chknajamayin inchor shorchanumen drank tsnognern u mot առաջին երեխան է, իրանք դժվարանում են հոգեբանորեն հարմարվեն դրանք տարբեր կորուստներն են եւ այլ։ Այսինքն հոգեբանի ցանկին տածքում կարող դիմել բոլորը։ Այո։ Տարբեր իրավիճակներում իհարկե տարբեր հանրություններում այդ աստիճանը դիմելության տարբեր է, մեր մոտ արդեն սկսում են այո դիմել, որտեղ բավականին շատանում են հոգեբանների քանակը, ուրեմն պահանջարկը կա, բայց հոգեբուժը դա արդեն երբ մենք ունենում ենք խնդիրներ, բայց նույնպես ասում եմ, դա խոսքը չի գնում միայն ցանր հոգեկան խանգարումների մասին։ Այ ո՞րն է այդ սահմանագիծը։ Այո, դժվար է զանազանել, բայց դուք կարող եք, դուք մասնակետն եք։ Եկ, կա ընդհանրապես հոգեկան առողջության, հա, գաղափարը, երբ որ մարդ կարողանում է ընկալել իր շրջապատը, ունի կայուն էմոցիոնալ վիճակներ, կարողանում է սոցիալական շփումներ ունենալ, լիարժեք գործնություն է կարողանում վարել։ Երբ որ մենք ունենք հոգեկան խանգարում, մեր սոցիալական ադապտացիայի ակտիվ դերի վրա սա այս կամ այն կերպով անդրադառնալու է։ Մենք դժվարանալու ենք աշխատենք, սովորենք, շփվենք, աճ ունենանք մասնագիտական եւ անձնային։ Երբ մենք նկատում ենք, որ խնդիրը, մենք նախորդ հաղորդմանը նույնպես անդրադարձանք, խնդիրը ունի սոցիալական, այսպես ազդեցություն, ազդում այդ ֆունկցիաների վրա, միանշանակ պետք է մտածել եւ դիմել մասնագետի։ Ժառանգականության մասին եկեք խոսենք։ Հոգեկան առողջության խնդիրները նույն կերպ են ժառանգվում, ինչպես օրինակ սրտանոթային համակարգի ժառանգականության չափը, ազդեցությունը, որովհետեւ մեր հանրության մեջ իսկապես սա էլ է տարածված, երբ ընտանիքում կամ թեկուզ հեռավոր բարեկամը հոգեկան որևէ խանգարում է ունենում, անմիջականորեն այդ պիտակավորումը տարածվում է բոլոր, հա, նրան շրջապատող ազգակիցների վրա, բացի այն, որ դախարան է մեր հասարակությունում, ցավոք սրտի նաև տարածվում է։ Սա բավականին լավ հարց է, լավ թեմա է, որ դուք բարձրացրեցիք, ուղղակի ձեր թույլատրությամբ ես չեմ բարձրացնի կոնկրետ տոկոսներ եւ թվեր դրանով խարանը չավելացնելու։ Այնուտեղ եթե մենք ունենք մի հիվանդություն, ես ասում եմ, այս հիվանդության ժամանակ այսքան հավանականություն է, հանրության մեջ արդեն խնդիր առաջացնում, արդ ասում է իմ ամուսին, իմ կինն էս հիվանդություն ունի, միգուցե ես չամուսնանամ, որպեսզի իմ երեխան չժառանգի եւ այլ, ես ընդհանուր կանրադառնամ պատճառաբանության էտիոլոգիայի հոգեկան խանգարումների, իհարկե նույնպես այդ հոգեկան խանգարումները տարաբնույթ են եւ ժառանգական գործոնը նույնպես տարաբնույթ է։ Եթե օրինակ երկբևեր աֆեկտիվ խանգարումների ժամանակ բավականին երկկողմանի չէ, այս բիպոլյար աֆեկտիվ խանգարում, սա որպես ախտորոշում, հա, երկբևեր աֆեկտիվ խանգարման ժամանակ, սա մի վիճակ է, որ պացիենտը պարբերաբար ունենում է դեպրեսիաներ կամ դեպրեսիայի հայելային հակապատկերը պլյուս վիճակներ, մանիաներ։ Այս օրինակ խանգարման ժամանակ ժառանգական բաղադրիչը բավականին մեծ է։ Եթե մենք ունենք ֆսիխոզներ, ժառանգականությունը
nu ինպես որոշակի դեր ունի, բայց արդեն այդ չափ մեծ չի։ Ձեր ասած ինպես, եթե մենք ունենք մի ծնող, օրինակ X հիվանդության ժամանակ, ֆսիխոտիկ մի հիվանդության ժամանակ, եթե մի ծնողի դեպքում ժառանգականության երեխայի նույն խնդիրը ունենալու հավանականությունը 5-8% է, երկու ծնողի դեպքում այդ տոկոսը աճում է 40-ից 50. Այսինքն անտեսել ժառանգական կապը եւ ասել, որ հոգեկան խանգարումները ոչ մի կապ չունեն ժառանգականության հետ, միանշանակ չի լինի, բայց նաեւ չի լինի լիովին կապել։ Ես շատ պացիենտներ եմ ունեցել, որ մենք անամնեստիկ տվյալներ ենք հավաքում, ենք չենք գտնում ոչ մի հարազատի մոտ հոգեկան խանգարման ախտորոշում, ամեն դեպքում մենք չենք գտնում։ Չեն գտնում, միգուցե որովհետև նրա մոտ ավելի մեղմ վիճակում է եղել, իսկ այս անձնավորությունը ժառանգելով իր նախորդից, այսպես ասենք, պապիկից, տատիկից, չգիտեմ, մայրիկից միգուցե, դրան գումարվել է նրա կյանքի դժվար շրջանը, պատերազմի վերապրումը, անձնական ստրես եւ այլը եւ այլը, եւ իրեն մոտ սրեցված է արտահայտվել սա։ Այսինքն, չենք ոչ թե չկա, այլ պարզապես հետագիծն է դժվար գտնել, որովհետև մեղմված է եղել։ Ձեր հարցի մեջ այո շատ առողջ մաս կա, որովհետև ես հարցնում եմ, ես ասում եմ, ունեն ծնողները, հարազատները, մտերիմները, ինքը ասում է չունեն, նախ իր իմանալով չունեն։ Այո։ Երկրորդ, երբ որ չկա հոգեբուժի ախտորոշում, մենք համարում ենք չկա, բայց համարենք, որ 30-40-50 տարի առաջ իր տատիկը միգուցե ունեցել է բավականին լուրջ խնդիր եւ դա համարել են իր բնավորություն եւ չեն դիմի բժիշկի, այո, այդ գործոնը կա, բայց այսօր ամբողջ աշխարհում ընդունված է, որ ժառանգական ֆակտորը դա ընդամենը մի գործոն է։ Բացի դրանից մենք ունենք եւս այլ գործոններ, օրինակ շատ մեծ լուրջ հետազոտություններ կան բազմահազարանոց, որոնք ընթացել են մի քանի տասնամյակներ եւ ցույց են տվել, որ այն մարդիկ, ովքեր ունեցել են ծննդաբերական տравմաներ, ասֆիքսիաներ եւ այլն, իրանց մոտ հավանականությունը եւս ավելի մեծ է, քան ընդհանուր պոպուլյացիան։ Եվ այսօր ամենաաշխատող մոդելը այդիոլոգիայի պատճառաբանության հոգեկան խանգարումների, ելի եմ իհարկե ասում, իրանք տարաբնույթ են, ես ընդհանրացնում եմ, դա այն է, որ մարդ ունի որոշակի ժառանգական կանխատրամադրվածություն, ունի իրավիճակներին, ստրեսային իրավիճակներին հակազդելու յուրովի հատկություն, այո, եւ ունի հոգետրավմաներ։ Շատ հաճախ պացիենտը իմ մոտ գալիս է, եւ երբ որ մենք ուզում ենք գտնել, հա, առաջին էպիզոդը իր հիվանդության, երբ է հիվանդությունը սկսել, կորստից, ստրեսից, վթարից, վատ լուրից, այս են գործոններն են, որոնք տրիգերներ են, խթաններ են, որոնք բացում են։ Եվ այսօր ամենաընդունված մոդելը, դա, հա, բիոպսիխոսոցիալն է մոդել, որ կա ուղեղի որոշակի խնդիրներ, կա ժառանգականություն, կա սոցիալական ֆակտոր, այդ ստրեսները, մյուսները եւ անձնային մասը, որ մի իրավիճակում, հա, ասենք, երկու մի ընտանիքում ապրող մարդիկ են, երկուսը նույն ստրեսին տրվում են, ժառանգականությունը քիչ թե շատ մոտ է, բայց մեկի մոտ հիվանդություն առաջանում է, մյուսը կարողանում է ճիշտ ձևի հակազդել եւ իր մոտ չի առաջանում այդ խնդիրը։ Կարողանում է, որտեվ անձնային հատկություններն են ավելի վառ արտահայտված, միգուցե որպես անձնավորություն է ավելի ուժեղ, ստրեսակայուն է ավելի։ Ստրեսակայուն է ավելի գրագետ, հոգեբանորեն գրագետ եւ ճիշտ է հակազդում եւ հարմարվում ստրեսային սիտուացիաներին, իրավիճակներին։ Հարմարվելը, իրականությունը ընդունելը, սա պաշտպանողական ազդեցիկ եւ բավականին ուժեղ շերտ կարող է լինել։ Սա կարեւոր մեխանիզմ է, դրանով նշեցի, որ պայմանավորված է մի մարդը նույն իրավիճակում կարողանում է հակազդի, հարմարվի եւ հետագայում հոգեկան առողջության վրա սա չի անդրադառնում, ինքը ապրում է առանց հոգեկան խանգարման, մյուս մարդու մոտ տարական, ասենք, մի օրինակ կենցաղա, ինչ գիտեմ, շունը հաճած հարցակվեց մարդը, որի համար դա հոգեկան խանգարման սկիզբ է դառնում։ Հայաստանում ո՞ր տարբերակն է ավելի շատ տարածված, ու համեմատական կարգով կամ ձեր պրակտիկայից ելնելով։ Առաջին տարբերակը, երբ դուք նշեցիք, որ եթե այս հիվանդություններն այստեղ ժառանգականության հավանականությունը ավելի մեծ է, թե այս տարիների ընթացքում արտահայտվողը, այսինքն նախադրյալներ միգուցե կան, բայց ինչ որ հանգամանքի բերմամբ է, դա արտահայտվում, որովհետև կան նաև երեխաներ, ովքերի ծնե արդեն առաջին քայլերից էլ ունեն խնդիր։ Կան, այո, հոգեկան խանգարումներ, գենետիկ խանգարումներ, որոնք ի ծնեի հայտ են գալի։ Մեր թվարկած հոգեկան խանգարումները հիմնականում ի հայտ են գալի ավելի հասուն տարիքում, եւ ես կարծում եմ, որ
genetic factor, elici, teragnahatelov, sau niște, băi, anzi, etiura hatuk, hokebana, cancarutsvatska, e stres nerii asticiană. Da, el pe care aș vrea să-l coche trauma e ceapă. Sreng aveli med scorțon neren, mi-a țial, can mi-a e jaranga canuțune. Sreng jaranga canuțune mi poker masne, e sreanov ne mencarovanang haran ne navazesne. La scandal, te martuni depresia, schizofrenia, iar pe ver afectiv hangarum, am pai manciuri, iar e hanet hantirune na. Tev nachinum, carmi motet sunt sovietacan. Այսպես ասած դբրոց հոգեբուժության, ասում են դու ունես հոգեկան խանգարում X, եւ դու մի ունեցի ժառանգ, դու մի ունեցի երեխա, դա սխալ մոտեցում է, մարդը պետք է օբյեկտիվ իմանա այդ իմ նշած տոկոսային հարաբերությունները, մոտա որ եւ հասկանա որ ցանկալի չի որ իր ամուսինը կամ կինը ունենա նույն խանգարումը, որտեղ շեշտակի աճումը հավանականությունը, մյուս դեպքերում, ասենք եթե մենք վստնում ենք շիզոֆրենիան, հանրության մեջ 1% նա տարապում այս խնդրով, այսինքն եթե զույգը հոգեպես առողջ, իրանց հավանականությունը որ երեխան կարող է ունենալ 1%-ը, եթե մեկ ծնողը ունի խնդիր, օրինակ, հա, վեսնենք ստորին շեմը 5%, այսինքն տոկոս այդքան մեծ աճ չի լինում, չէ՞, 1-ից 5% աճ 100-ի մեջ մենք տեսնում ենք, այսինքն դրանով մենք կարող ենք մարդուն հստակ ինֆորմացիա տալ, բայց նաև չխարանավորել, բացատրել, որ չկա այդպես մոտեցում ամբողջ աշխարհում, որ դու ունես խնդիր, վերջ, դու պետք է ժառանգ չունենաս։ Դուք ինձանից էլ շատ լավ գիտեք, որ շատ հաճախ զույգերը ամուսնանում են չիմանալով դիմացինի առողջական խնդիրների, հատկապես հոգեկան առողջության խնդիրների մասին։ Սա գաղտնի է պահվում, սա քողարկվում է խարանից ազատվելու համար, այդ ամուսնանա արդյոք ինձ հետ թե ոչ, եւ միայն տարիների ընթացքում, դուք սա տարիների ընթացքում է դա արտահայտվում, փաստորեն դիմացինին զրկում են ընտրության հնարավորությունից, նա ուզում է թե կուզ այդ 1% հավանականությունը վերցնել թե ոչ, միևնույն ժամանակ շատ այլ հիվանդություններ չեն թաքցնում, դուք սա ճիշտ եք համարում, արդյոք սա ազնվում է։ Սա այս խնդիրը երկակի է, ես շատ բախվել եմ այս խնդիրի հետ իմ պրակտիկայում, մի կողմից խոսքը պացիենտի բժշկական գաղտնիքի վերաբերյալ։ Ոչ ոք ինչ չի կարող, ընդհուպ պացիենտի ծնողը ինչ չի կարող զանգի եւ ասի, ասա ախտորոշումը, բուժումները, հիվանդության ընթացքը, պրոգնոզը եւ այլն։ Սա գաղտնի ինֆորմացիա, այդ ինֆորմացիան տրվում է միայն պացիենտի համաձայնությամբ։ Սա մի կողմը։ Մյուս կողմը ԶԶ-ը շատ համաձայն է, որ երբ որ մենք կատարում ենք ընտրություն, շատ ճիշտ է որ մենք իմանանք այս մարդը ինչ խնդիրներ ունի։ Մի գուցե, երբ որ կասեր, երբ որ կհարգանք, ջերմություն դա ոչ մի անհրադարձ չի ունենա, բայց ես իմ պրակտիկայում շատ հաճախ, առավել եւս վերջին տարիներին ունենում եմ նման սիտուացիաներ, երբ որ պացիենտը կին լինի, թե տղամարդ լինի, ամուսնանալուց առաջ ասում է բժիշկ, ես ցանկանում եմ, որ իմ ընտրյալը, չգիտեմ, մարդում եմ ես ամուսնանալու եմ, գա ինձ հետ հանդիպմանը եւ դուք իրան իրեն ընկալելի լեզվով բացատրեք իմ խնդիրը եւ տակ պատասխան բոլոր իր այդ հարցերին։ Ես կարծում եմ, որ այս մոդելը ավելի առողջ է եւ ավելի արդար է դիմացինին, եթե դու սիրում ես մարդուն, իհարկե ես ընդունում եմ, կա խարանի հասկացողություն, բազմաթիվ այլ խնդիրներ, բայց շատ ճիշտ կլինի ներկայացնել։ Մենք ուղղակի մեր վրա պետք է վեսնենք։ Եթե ես ունենամ խնդիր, պարզես կցանկանամ, որ իմ դիմացի մարդը դրա մասին տեղեկացված լինի նախքան ամուսնությունը եւ կարծում եմ կրթված գրագետ, բարի ցանկացած իակը, դա ունենա նման մոտեցում։ Դեպքերի մեծամասնությամբ հանգուցալուցում ինչպիսին է եղել, այսպիսի ազնիվ արարքից հետո որոշումը դիմացին ինչպիսին։ Ասեմ ձեզ, որ ճնշող մեծամասնության դեպքում թե կնոջ, թե տղամարդու կողմից որոշումը եղել է դրական, այսինքն խնդրի ճիշտ մատուցումը չի բերել նրան, որ իրանք հետ են կանգնել այդ քայլից։ Մարդը ասել է, ես ընդունում եմ, սիրում եմ և շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում այս քայլին, ինքը հարգանքա նաև ցուցաբերում, հարգանք ազգում ինք քայլի առաջ, որ իմ հետ եղավ պարս, ճիշտ, անկեղծ, և եթե մարդ սիրում է և ունի սեր, ինքը ընդունում է դա, ընդունում է մարդուն նենց, ոնց որ ինքը կա, չէ որ կներեք, չէ որ մենք ամուսնանալիս, եթե իմանանք մեր ամուսինը կինը ունի, չգիտեմ, գաստրիտ, ունի որևիցե խնդիր, ասենք միզակարային հիվանդություն, մենք դրանով պայմանավորված, չէ՞ որ հիմնականում մարդը ամուսնանա, եւ ես այդ համեմատության մեջ ուզում եմ, որպեսզի մենք հոգեկան առողջության խնդիրները չտարբերակենք մեր մարմնական այլ խնդիրներից, սրանք եւս առողջական խնդիրներ են։
Միևնույն ժամանակ կան հոգեկան առողջության ախտորոշումներ, որի դեպքում մարդիկ հատուկ պայմաններում են պահվում, և կուզենայի, որ դուք մի փոքր համառոտ ասեիք, որն է դրա կարգը, որ դեպքերն են դրանք, որովհետև մենք այստեղ նաև խնդիր ունենք, ինչ առումով, երբ քաղաքացին, ընտանիքի անդամը, հարևանը ահազանգում է, որ դիմացինը ադեկվատ չէ, գալիս են, բայց չեն հոսպիտալացնում, կամ հոսպիտալացնում են երկու օր հետո, բաց են թողում, հիմնավորումը հիմնականում լինում է հետևյալը, որ որևէ մեկի կյանքին վտանգ չի սպառում, քանի որ նախադեպը չկա։ Սկսեմ ձեր առաջին հարցից, մենք չունենք հստակ ախտորոշում, որով մենք պետք է պացիենտին պահենք ստացոնար պայմաններում կամ հատուկ բուժում իրականացնենք հարկադրական, կա հիվանդությունից ելնելով վարկ։ Եթե մենք այսօր օրենսդրությամբ ունենք, եթե պացիենտը ցուցաբերում է ագրեսիա հանրության հանդեպ, ինքը վտանգ է ներկայացնում, կարող է ինչ-որ մեկին վնասի ելնելով իր հիվանդությունից, եթե ինքը ունի suicidal risk, ինքը իրեն է վտանգ ներկայացնում, այո, այդ դեպքերում օրենքը նախատեսում է, որպեսզի պացիենտին հոսպիտալացնեն իր կամքին հակառակ, բոլոր մյուս դեպքերում պացիենտը պետք է տա իր գրավոր համաձայնությունը, թե ստացիոնար բուժման, թե ամբուլատոր բուժման ընդհանուր։ Այս դեպքում պացիենտին կարող են հոսպիտալացնել 72 ժամով, որի ընթացքում միջնորդությամբ դիմում են դատարան, և դատարանը որոշում է թույլ տա իրականացնել, հա, բուժումը սեփական պացիենտին կամքին հակառակ առանց իր համաձայնությունը, թե թույլ չտա, որից հետո դա արդեն իրականացվում է։ Պարոն Սիմոնյան, դուք էլ շատ լավ գիտեք, որ շատ հաճախ հարազատները, սիրելով և հոգատար լինելով իրենց կողակցի հանդեպ և իմանալով, որ նա ունի հոգեկան առողջության խնդիր և նույնիսկ ստացոնար բուժման խնդիր ունի, չեն դիմում, որովհետև տարածված է կարծիք, որ հոգեբուժարաններում շատ վատ են վերաբերվում նման մարդկանց, դրանց փաստերն են բազմազան, դրանց ապացույցները կան, մինչև այս վերջերս էլ ընդհուպ բավականին աղմկահարույց դեպք եղավ, հոգեկան առողջություն ունեցող անձանց աշխատանքն էին, որերորդ անգամ արդեն նույն հոգեբուժարանում չարաշահել անձնական շահերը։ Խնդրում եմ այս մասին, ինչպիսին է իրավիճակը, որտեղ տարբեր հոգեբուժարաններ ունենք, բայց եթե մեկ դեպքը, երկու դեպքը տարածվում է բոլորի համբավի վրա։ Իհարկե կա կարծրատիպ, կա վատ վերաբերմունք դեպի հոգեբուժական հիմնարկներ, դուք գիտեք հատուկ ինչ-որ չակերտավոր անվանումներ են, ասում չեմ ուզում հիմա բացատրել, ասում են ծեծում են, այդպես է թե չէ, անվանում, հա, չեն շատ հաճախ հոգեբուժական հիմնարկ չեն ասում, գիտեք ժողովրդական ինչ-որ տարբեր, այո, ասում չկրկնենք, անվանումներ են ասում, կա այդ վատ վերաբերմունքը, այդ վատ վերաբերմունքը գալիս է դեռ հնուց, որտեվ հարյուրամյակներ առաջ, չգիտեմ, փորձել են այս մարդկանց, համարել են դիվահարված են, կապել, պահել տարբեր միջոցների, սովետական միությունում եղել այդ կարածիլն է, հայերեն պատժիչ հոգեբուժությունը, որը իդեպս Հայաստանում չի կիրառվել, որ համարել են դիսիդենտներ այն մարդիկ, որոնք սովետական կարգին հակառակ են խոսում, իրենց թերի ախտորոշել են հոգեկան հիվանդություն և առանձնացրել են հանրությունից, այսինքն դա եվս վատ վերաբերմունքի, վատ վերաբերմունք հանրության մեջ ստեղծելու չէ, շատ մեծ առիթ է, և մինչև այսօր այդ վերաբերմունքը կա, ասեմ ձեզ, իհարկե ցանկացած մարդ, ամենակրթված գիտակից մարդը մինչև վերջի րոպեն ցանկանում է իր հարազատին թույլ չտա հոգեբուժական ստացոնար պատկացնել, այսօր մենք ունենք բավականին թե շենքային, թե տեխնիկական բավականին լավ պայմաններ, և հավատացնում եմ ձեզ, որ ընդհանուր հոգեբուժական, հոգեկան առողջության ոլորտում վերաբերմունքը բավականին դրական է, իհարկե կլինեն եզակի դեպքեր, երբ որ կլինեն ոչ պարկեշտ կրծեր անձնակազմ, միջին ընդհանուր բժիշկներ, մենք հասկանում ենք, որ ցանկացած բնակավարում կան այսպես կոչված լավ, վատ մարդիկ, և այո, նույնպես մեր բնակավարում կարող են լինել նման եզակի դեպքեր, բայց ես կուզենամ, որ նման եզակի դեպքերը չմասսայականացնեն, ընդհանրացնեն, որտեղ ներկայումս մենք բավականին լավ օրենքով ունենք ամեն ինչ, որ նակարգված է, պացիենտների իրավունքները բավականին լուրջ պահպանվում են, և դա հետևում է, և եթե կան այդ իմ ասած սիտուացիաները, որ կա ագրեսիա
հանրության սեփական անձի ինքը հոգեկան խանգարման պատճառով չի գիտակցում եւ սա կարող է բերի նաեւ մարդ ինձ զանգարում են ասում են պացիենտը արդեն 5-րդ 6-րդ օրն է ջուր չի խմում ելնելով իր հոգեկան խանգարումից ես բացատրում եմ ասում եմ որ սա արդեն կյանքին վտանգ սպառնացող սիտուացիա բայց հարազատ ասում եմ մեկ այս չեմ ուզում ինքը պարքի հոգեբուժական հիմնարկ հասկանու՞մ եք ես չեմ խրախուսում ամեն խանգարման ժամանակ ամեն դեպքում դիմել ստացիոնար, բայց կան իրոք դեպքեր, որոնք առանց ստացիոնար բուժման հնարավոր չեն իրականացնել բուժումը։ Եկեք խոսենք թմրանյութերի մասին, որոնք հանգեցնում են հոգեկան շեղում ունենալուն, հոգեկան առողջության հետ լուրջագույն խնդիրներ ունենալուն։ Շատ լավ գիտենք, որ վերջերս ցավալիորեն Հայաստանում լայն շրջանառություն է գտել կրիստալ կոչվող թմրանյութը։ Խնդրում եմ սրա հետ կապված արդյոք հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ ունեցող անձանց թվի աճը արձանագրվել, դիմում են թե ոչ եւ վերադարձ կա թե չէ։ Եկա, այո, ես ցավով եմ ասում, բայց այսօր իհարկե մենք ունենք նման սինթետիկ բավականին հոգեկան առողջության վրա բացասական ազդեցություն ունեցող թմրանյութերի ավելի մատչելի ձեռքբերելու հնարավորություններ։ Մենք պետք է սա ընդունենք եւ պետք է բոլոր սկսած իրավապահ մարմիններից, ծնողներից, դասատուներից բոլորը պետք է պայքարեն այս խնդրի դեմ։ Այո, իրանք դարձել են ավելի մատչելի, եթե իրանք ավելի մատչելի են, կիրառումը ավելի ավելանումը եւ սինթետիկ, հա, կան թմրանյութեր, որոնք բնական հումքով են ստացվում եւ կան թմրանյութեր, որոնք սինթետիկ արհեստական քիմիական ճանապարհով են ստացվում։ Ինքը սինթետիկ թմրանյութը իրենց վնասակարության աստիճանը շատ ավելի մեծ է։ Ինքը շատ ավելի ուժեղ ուղեղի ռեցեպտորների հետ կապնվում է, շատ ավելի դժվար դուրս է գալի եւ շատ ավելի ծանր հոգեկան խանգարումներ է առաջացնում։ Ես ցավով հայտնում եմ, որ բազմաթիվ երիտասարդներ ենք բարբերաբար ունենում, շատ հաճախ իհարկե իրենք ստացիոնար բուժման կարիք են ունենում, երբեմն այնչափ սրված չէ, որ կարողանում ենք ամբուլատոր իրականացնենք բուժումը եւ ձեր հնարավորություն որ տվել եք հանդիպման ուզում եմ օգտագործել եւ եւս մեկ անգամ մեր հանրությանը հայտնեմ որ զերծ մնան թե ծնողները թե երիտասարդները իրանք մտածում են որ դրանով իրանք չգիտեմ ավելի տղամարդկային են ավելի ժամանակակից են բայց դա հոգեկան առողջությունը քայքայելու ուղիղ ճանապարհ է իհարկե կա դրա լուծումներ բուժումներ բայց այդ սինթետիկ նարկոտիկների թմրանյութերի ժամանակ ասեմ ձեզ որ շատ դեպքեր կան որ բուժումը լինում անարդյունավետ եւ իհայտ են գալի անձի փոփոխություններ հետագայում ու մարդ կարող դառնա քրոնիկական հոգեկան խանգարում ունեցող անձ ունեցել եք այդպիսի դեպքեր ունենք այդպիսի դեպքեր ես էլի եմ ասում եւս մեկ անգամ զերծ հանրությունը պետք է գիտակցի եւ զերծ մնա ցանկացած նման հոգեակտիվ նյութերից որ տարիքային խումբն է թիրախավորված կապված թմրանյութերի հետ ու իհարկե դեռահասները ավելի թիրախային խումբ են կան տարբեր խմբեր սոցիալական ֆինանսական կան տարբեր թմրանյութեր որոնք օգտագործում են գնային իրենց տարբեր ցենզերով այս էժանագինը քանի որ առավել տարածված է նույնիսկ Telegram-յան ալիքներով հնարավոր է կոպեկներով գրել այդ կրիստալը սրա մասին դա կոպեկներ չեն բայց դեռահասները քանի որ իրանց անձը դեռ լիարժեք ձևավորված չկա գիտելիքների որոշակի բաց եւ իրանք կարծում են որ սա ինչ որ կյանքի ռոմանտիկա է իրանք դրանով ավելի ազատ անձ են ավելի չգիտեմ ժամանակակից են այսպես անվանեմ բավականին այդ մեծ խումբը ինձ դիմաց պացիենտների շատերը այդ 16-25 այդ ինտերվալում են չնայած կան մարդիկ որոնք ավելի հասուն տարիքում են օգտագործում ներկայումս ցավով եմ այս մասին նշում որ կա որոշակի հակում որ կանանց թիվն առաջանում թմրանյութեր օգտագործող կանանց նարկոկախվածություն ունեցող կանանց թիվը որը բնորոշ չի եղել մեր հանրությանը վերջին ասենք տասնամյակներում կանանց ալկոհոլիզմը հա այդ թմրանյութերի օգտագործումը աստիճանաբար աճի ապրում Շնորհակալություն նման կարևոր խնդրի շուրջ բարձրաձայնելու համար եւ հրավեր ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ ձեզանից։ Հաղորդման վերջում գտանք խենթանալու եւ անվերադարձ խենթանալու ուղիղ ճանապարհը։ Օգտագործեք թմրանյութեր, եթե ուզում եք վերջացնել ձեր օրերը։ Տխուր, առայժմ։